Մետրոյում կեսօրի պիկ ժամից անկախ գնացքները թեթև են գալիս, աշնան հրմշտոցն էլ չկա, վագոնները տեղավորում են բոլոր սպասողներին։ Ուղևորահոսքի հարցը գետնի տակ հունվարից են լուծել, երբ նորոգումն ավարտելով կարողացան լրացուցիչ շարժակազմեր գից մտցնել, բացատրում է տնօրենը։ Այդ խցանումները, այդ տրաֆիկը բան չկա, էլի ուղևորները ավելի հանգիստ են, ավելի ազատ են վագոններում կանգնած։ Այսօր մենք ունենք 4-3 վագոնանոց, 9-2 վագոնանոց եւ 2-1-1 վագոնանոց գնացներ։ Վագոն ավելացնելուն զուգահեռ գնացքների գրաֆիկն է այժմ մի քիչ այլ։ Աշխատանքային օրվա սկզբին եւ վերջին նաեւ ուսանողների ու աշակերտների պարապմունքի ավարտին շարժակազմերն ավելի արագ-արագ են գնում գալիս, թույլ չտալով, որ մարդիկ կուտակումներ առաջացնեն։ Առավոտյան ժամերին 4:30-4 րոպե ինտերվալով, կեսօրվա ժամերին 5:30 րոպե։ Երեկոյան ժամերին արդեն 5-ից հետո նորից դառնում է 4:30-5 րոպե ինտերվալով։ Հերթապահ Սոնան տարածքի ժամացույցն է ցույց տալիս, տեսեք, ասում է ցերեկվա 1-ից 2-ի միջակայքում գնացքի կանգնել, ուղևոր իջեցնել, նստեցնել, շարժվելը 5:30 րոպեն չգերազանցեց։ Երիտասարդական կայարանն ի դեպ ամենածանրաբեռնվածներից է, քաղաքի կենտրոնն է, հիմնականում այստեղ են իջնում ոչ միայն Գարեգին Նժդեհից կամ Բարեկամությունից նստողները, այլև ուղևորահոսքը Սասունցի Դավթից կտրուկ մեծացնող մարզերից Երևան եկող աշխատողներն ու սովորողները։ Մարդիկ շարունակում են շատ լինել, բայց նստելու համար ամիսներ առաջվա պես ստիպված չեն մի քանի գնացք բաց թողնել, որ խցկվեն։ Առաջի գնացքից հաջողացնում եք նստեք։ Ստացվում։ Դեկտեմբերի սկիզբ շատ ծանր էր առավոտվա 9-ի ու 6-ի կողմերը, բայց հիմա այս ժամերին ինձ չեմ օգտվել, որ ասեմ տարբերություն եմ տեսնում, բայց ընդհանուր առմամբ արդեն թեթևություն է կատարվում։ Մի 5 րոպե սպասել եմ։ Առավոտյան կեսօրին, երբ որ մարդիկ շատ են, կարողանու՞մ եք նստել։ Կարողանում եմ։ Մայրաքաղաքի ստորգետնյա տրանսպորտից հիմա օրվա կտրվածքով օգտվում է 70-ից 75,000 մարդ, ոգևորված են մետրոյի պատասխանատուները։ 2023-ը փակել են 26 միլիոնանոց ուղևորահոսքով։ Գումարների ավելացման շնորհիվ կարողանում են մեծածավալ աշխատանքներ իրականացնել։ Շարժակազմի այս թարմացումից քիչ անց կավարտվի էլեկտրաէներգիայի մոտ 50% խնայողություն ապահովող խորքային ջրերը մետրոյից հեռացնող դրենաժային ցանցի արդիականացումը։ Մենք դրա վրա տարեկան ծախսում ենք մոտ 200 միլիոն այդ նասոսներով ջուրը, որ դուրս ենք մղում։ Հիմա այդ խնդիրը դուրս է եկել, կառավարության կողմից ֆինանսավորում ունենք, գործարան կայարանի 3 շարժասանդուղները հիմնովին փոխվում է, ոչ թե վերանորոգում, այլ հիմնովին փոխվում է։ Հանրապետության հրապարակի 3 շարժասանդուղն արդեն նորացվել է, այս տարի հերթում նաև Սասունցի Դավթինն է։ Էրմինե Բաղդասարյան, Էդգար Դավթյան, լուրեր։